Ակնհայտ է, որ Ադրբեջանի իշխանությունները շարունակում են թիրախավորել հայկական քրիստոնեական սրբավայրերը՝ նպատակ ունենալով ջնջել հայկական հետքն Արցախից։ Այսպիսի բովանդակությամբ հայտարարություն է տարածել Մայր Աթոռը՝ անդրադառնալով Ադրբեջանի կողմից Ստեփանակերտի առաջնորդանիստ Սուրբ Աստվածածին Մայր տաճարի, Սուրբ Հակոբ եկեղեցու և հարակից տարածքում գտնվող խաչքարերը ու կոթողները հողին հավասարեցնելու թեմային։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը խստորեն դատապարտում է Ադրբեջանի կողմից իրականացվող Արցախի հոգևոր և մշակութային ժառանգության հետևողական ոչնչացումը։ Պետական մակարդակով իրագործվող այս վանդալիզմը հերթական անգամ փաստում է, որ Ադրբեջանի հայատյաց քաղաքականությունը որևէ փոփոխություն չի կրել, որով և կասկածելի են դառնում Հայաստանի հետ կայուն ու երկարատև խաղաղություն հաստատելու մասին հայտարարությունները, նշում են Վեհարանից։ Մայր տաճարը նաև կոչ է անում Հայաստանի կառավարության ղեկավարին և իշխանության ներկայացուցիչներին հրատապ ու գործուն քայլեր ձեռնարկել՝ կանխելու Արցախի հոգևոր ու մշակութային ժառանգության համակարգված յուրացումն ու ոչնչացումը։